Հայ-իտալական հարաբերություններն ունեն հազարամյակների պատմություն, հիշարժան փոխադարձ բարեկամության դրսևորումներով և բարի ավանդույթներով, ինչը լավ հիմք է փոխգործակցության առավել ամրապատման և կորացման համար։ Իմ գործընկերոջ հետ բավականին հագեցած քննարկումներ ունեցանք երկկողմ և բազմակողմ օրակարգի տարբեր հարցերի, միջազգային և տարածաշրջանային հրատապ խնդիրների շուրջ։ Իտալիայի արտգործնախարարի հետ մտքեր փոխանակեցինք մեր պետությունների միջև համագործակցության առավել զարգացման նպատակով ձեռնարկվելիք քայլերի շուրջ, անդրադարձանք մոտ 3 տասնյակ հաստատուտ ընդգրկող իրավապայմանագրային դաշտի ընդլայմանը, քննարկեցինք միջխորհրդարանական շփումների ակտիվացման, առևտրատնտեսական փոխգործակցությանը նոր լիցք հաղորդելու ուղիները, կարևորեցինք գիտակրթական և մշակութային նագավառներում փոխանակումների ակտիվացումը։ Կարևորեցինք այսօր ստորագրված Հայաստանում մշակութային ժառանգության պահպանման և վերականգնման դարձաշրջանային կենտրոն հիմնելու մասին համատեղ հայտարարությունը։ Մենք գոհնակություն հայտնեցինք պաշտպանական ոլորտում համագործակցության վերաբերյալ։ Այս համատեքստում արժևորեցինք հայ խաղապահների ծառայությունը Յունիֆիլի կազմում հարավային Լիբանանում, իտալական զորախմբի հետ կողք կողքի Լիբանանում անվտանգության և կայունության ապահովման գործում։ Նախարար Ջենցի Լոնիի հետ քննարկեցինք Հայաստան-Եվրոմիություն նոր շրջանակային համաձայնագրի շուրջ ընթացող բանակցությունները։ Ինչպես նշեցի Իտալիայի գործընկերոջ հետ, անդրադարձանք մի շարք հրատապ տարածաշրջանային հարցերի, մասնավորապես միջին արևելքում տեղի ունեցող զարգացումներին, սիրիական ճգնաժամին, միգրացիոն հոսքերին, ահաբեկչության դեր միջազգային հանրության պայքարին։ 2018 թվականին Իտալիան ստանձնելու է ԵԱՀԿ նախագահությունը, այս առումով անդրադարձանք նաև կազմակերպությունի իտալական նախագահության մոտեցումներին։ Իհարկե, հանդիպման օրակարգում է Ղարաբաղյան հիմնահարցի խաղակարգավորման գործընթացը։ Ես նախարար Ջենտիլոնին ներկայացրեցի բանակցային գործընթացն առաջ մղելու նպատակով համապատասխան պայմանների ստեղծման ուղղությամբ Հայաստանի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետությունների ջանքերը։ Միաժամանակ ցանկանում եմ կարևորել Իտալիայի որպես ԵԱՀԿ-ը ապագա նախագահող երկրի դիրքորոշումը, սատարելու երանախագահների ջանքերը, նրանց կողմից որպես մեկ ամբողջություն ներկայացված միջազգային իրավունքի 3 սկզբունքների՝ ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման, ժողովրդների իրավահասարության և ինքնորոշման իրավունքի և տարածաշրջանային ամբողջականության հիման վրա հիմնահարցի բացառապես խաղաղ հանգուցալուծման ուղված ջանքերը։ Հայերը և իտալացիները մեծ քաղաքակրթություններ են և մեծ ավանդույթներ։ Մեր պատմական արմատները և խաչաձևումներն այնպիսին են, որ բոլորը ճանաչում են, ուստի ինձ համար հյուրը հատուկ հաճույք էր, որ հանդիպումը սկսեցինք ստորագրելով համաձայնագիրը, որ այստեղ Երևանում կյանք կտա մշակութային ժառանգության պահպանման ուղված կենտրոնի։ Սա կարևոր է մեր երկրների քաղաքակրթությունների համար պայքարել ահաբեկչության դեմ պահպանել մշակութային բազմազանությունը, որը և Հայաստանը և Իտալիան պահում են։ Մեր հանդիպումն առիթ եղավ նաև, որ ամրագրենք տնտեսական համագործակցությունը։ Հայաստանը համագործակցում է այն երկրների հետ, որոնք քայլարքայլ անդամակցում ու ավելի կարևոր գործակցություն են ունենում Եվրոպայի հետ։ Բացի այդ, Հայաստանը եվրասիական միության մաս է, ուստի մենք իտալացիներս ավելի շահագրգիռ ենք, որպեսզի նոր տնտեսական հարաբերություններ ստեղծվեն։ Մենք ունենք նաև շատ միջազգային և մարզական համագործակցության կետեր։ Իտալիան կարծում է, դեռ հնարավոր է մի դիվանագիտական ուղի գտնել, որպեսզի Սիրիայում մարդկային ճգնաժամը կասեցնենք, մանավանդ Ալեպի արևմտյան մասում։ Մենք երբեք կասկած չենք ունեցել, որ Բաշար Ալ-Ասադը պատասխանատվություն ունի այս ճգնաժամի մեջ, բայց չենք էլ կասկածում, որ հարցին դիվանագիտական լուծում կարող է տրվել, և Ռուսաստանն ու մյուս ազգերը դիվանագիտական երկեր կգտնեն այդ խնդիրը լուծելու համար։ Իտալիան պատրաստվում է մի քանի ամսից ընդունել ԵԱՀԿ-ի համանախագահությունը, իսկ 2018-ին նախագահությունը։ Մեր ուշադրության կենտրոնում պիտի լինեն այնպիսի այսպես կոչված սառեցված հակամարտությունները, օրինակ Ուկրաինայում, Աբխազիայում, Հարավային Օսիայում, բնականաբար նաև Արցախի հիմնախնդիրը, որի վերաբերյալ Իտալիան պնդում է, որ պետք է խաղաղ և դիվանագիտական լուծում տրվի հարցին։ Մենք չենք ուզում, որ պատերազմական գործողություններ լինեն այս տարածաշրջանում։ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագահների ջանքերը կթարգմանվեն, կդառնան դրական լիցք, ուստի բազմաթիվ հարցեր կան, որոնց շուրջ մենք համագործակցում ենք միասին, և ուրախ եմ, որ այս հանդիպումը կնպաստի դրանք շարունակելու համար։ Եռանախագահները այդպիսի հայտարարություն չեն արել, դա արել է եռանախագահներից մեկը, այն էլ հայտարարություն չի եղել, հույս է հայտնել, որ այդպիսի հանդիպում կարող է կայանալ։
Այսինքն իհարկե այդ հույսինի պատասխան Ադրբեջանից հնչեց հայտարարություն, որ պատրաստ են մասնակցելու։ Բայց Ադրբեջանից հնչող հայտարարությունները տարբեր հակասություններ են պարունակում։ Մի կողմից ասում են, որ պատրաստ են մասնակցել հանդիպումներին, որոնք նախաձեռնվում են եռանախագահող երկրների կողմից, բայց մյուս կողմից հայտարարություններ են անում, որոնք փաստորեն հակադրվում են եռանախագահների մոտեցումներին, առավելապաշտական մոտեցումներ են արտահայտում, և հայտարարում են, որ միայն մեկ սկզբունքի, միջազգային իրավունքի միայն մեկ սկզբունքի վրա կարող է լուծումը գտնվել Լեռնային Ղարաբաղի հիմնադրի։ Չնայած հիշեցնեմ, որ եռանախագահները բազմիցս ասել և կրկնում են, որ հիմնախնդիրը կարող է լուծվել միջազգային իրավունքի երեք սկզբունքների հիման վրա, դա ուժի չկիրառման և ուժի սպառնալիքի չկիրառման, ինքնորոշման իրավունքի և տարածքային ամբողջականության, և բազմիցս հայտարարել են, որ այդ սկզբունքները և նաև այն տարերը, որոնք հիմնված են այդ սկզբունքների վրա և ներկայացված են եռանախագահների կողմից, ներկայացնում են մեկ ամբողջություն և փորձել տարանջատել այդ սկզբունքները, տարերը մեկ մյուսից, կստեղծի բավական դժվար վիճակ, որպեսզի հիմնախնդրի կարգավորումը գտնվի։ Եվ այստեղ կարծում եմ Բաքուն պետք է կողմնորոշվի, արդյոք իսկապես ցանկանում է, որ այս եռանախագահող ձևաչափում շարունակի ուրեմն բանակցությունները, որովհետև մի կողմից ասում է, որ պատրաստ է մասնակցելու հանդիպումներին, բայց մյուս կողմից դուրս է գալիս եռանախագահների առաջարկներին դեմ և այն հիմքի դեմ, որը առաջարկում է որպես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորում։ Այլապես սոսկ այս հանդիպումներին մասնակցությունը դառնում է իմիտացիա իրենց կողմից, որովհետև դրա ապացույցներից մեկն էլ իրենց մասնակցությունն էր Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում գահատնաժողովներին։ Մասնակցեցին, բայց ինչ դա տվեց։